1993 թվականի գարնան վերջերին եւ ամռան սկզբներին ռազմաճակատում իրադրությունը կտրուկ փոխվեց։ Ադրբեջանական հրամանատարությունը հակամարտության գոտում հաստատված երկամսյա հարաբերական հանգստից հետո հունիսի սկզբներին մարտագծի ողջ երկայնքով վերսկսեց հարձակողական գործողությունները։ Միաժամանակ մարտերին ընթանում հակամարտության գծի հյուսիսային, արևելյան եւ հարավային ուղղություններում։ Ադրբեջանի ազգային բանակի ստորաբաժանումները ամեն կերպ ձգտում են ճեղքել մեր պաշտպանության որևէ հատված եւ տիրել նախաձեռնությանը։ Գործողությունների գլխավոր թիրախ ընտրվեց արևելյան ուղղությունը, ուր հակառակորդը ստեղծեց հարձակողական հզոր հարվածային բռունցք։ Մարտունու պաշտպանական շրջանի զինուժը իր վրա վերցնելով հարվածի հիմնական ծանրությունը դրսևորեց պաշտպանական մարտերի վարման փայլուն օրինակ։ Անխոցելի պատնեշի վերածված մեր զորքերի պաշտպանությունը ճեղքելով հակառակորդի բոլոր փորձերն ավարտվեցին անարդյունք։ Կանխելով թշնամու առաջխաղացումը Ղարաբաղյան ուժերն անցան հակահարձակման եւ իրենց վերահսկողության տակ առան մի քանի կրակակետեր։ Այդ օրը հերոսաբար զոհվեց Մոնթե Մելքոնյանը, Ավոն, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության Պետական Կոմիտեի եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի հրամանատարության կողմից հղված մահախոսականում արձանագրվեց։ Ծանր կորուստ կրեցին Արցախի զինված ուժերը, ամբողջ հայ ժողովուրդը։ 1993 թվականի հունիսի 12-ին հայրենիքի ազատագրության համար մղված մարտերում հերոսի մահով ընկավ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակի Մարտունու պաշտպանական շրջանի հրամանատար Մոնթե Մելքոնյանը, Ավոն։ Թշնամու գնդակը մեր շարքերից խլեց կենթանության օրոք իսկական լեգենդ դարձած մի մարդու։ Ամառվա առաջին կեսին իրադրության շեշտակի փոփոխություն տեղի ունեցավ նաև հակամարտության գոտու հյուսիսային հատվածում։ Հունիսի 14-ին հակառակորդը գերակշիռ ուժերով հարձակման անցնելով Մարտակերտի շրջանի Հակոբ Կամարի բնակավայրի ուղղությամբ կարողացավ ժամանակավորապես հասնել որոշակի հաջողությունների։ Թշնամու վերահսկողության տակ գտնվող հեռուստաաշտարակի եւ Պուշկինյալ բարձունքներից անընդհատ կրակի տակ էին պահվում հյուսիս-արևելյան ռազմագծի երկարությամբ տեղակայված Ղարաբաղյան ուժերի դիրքերը։ Հյուսիսային ռազմաճակատում իրադրություն շտկելու միակ ճանապարհը հակահարձակողական գործողությունների իրականացումն էր։ Կարճ ժամանակահատվածում կատարվեց ուժերի եւ միջոցների վերախմբավորում։ Այստեղ կենտրոնացվեցին 2-րդ, 3-րդ, 4-րդ եւ 5-րդ պաշտպանական շրջաններից ընտրված հարվածային մի քանի ստորաբաժանումներ եւ կենտրոնական ուղղության զորամասերը։ Հունիսի 2-րդ կեսին հաջողությամբ իրականացնելով իրենց արժեվ դրված մարտական խնդիրները պաշտպանության բանակի ուժերը գրավեցին օպերատիվ մարտավարական նշանակության մի քանի շահավետ բարձունքներ եւ բնագծեր։ Ուրվագծվում եւ իրատեսականները դառնում շուրջ 1 տարի առաջ ազերիների կողմից բռնազավթված Մարտակերտ քաղաքի ազատագրման հնարավորությունը։ Հունիսի 27-ը դարձավ հյուսիսային ուղղությամբ ընթացող մարտական գործողությունների ամենավճռորոշ պահը։ Մեր զորքերի ճիշտ եւ համաձայնեցված փոխգործակցության շնորհիվ այդ օրն ազատագրվեց Մարտակերտ քաղաքը։ Ղարաբաղյան զորամասերն անցան գերիշխող բարձունքների եւ հիմնական ճանապարհային ուղղությունների պաշտպանությանը։ Պաշտպանության բանակի կողմից իրականացվող հաջող ռազմագործողությունները հակառակորդին ստիպում էին դիմելու չտեսնված բախտախնդրությունների։ Հյուսիսից հարավ ձգվող մարտագծի ողջ երկայնքով մեկ թշնամական հեռահար հրանոթները հրետակոծում էին Արցախի խաղաղ բնակավայրերը, այդ թվում նաեւ Հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտը։ Զոհվում էին կանայք, երեխաներ ու ծերեր։ Մայրաքաղաքի անվտանգությունն ապահովելու նպատակով Ղարաբաղի զինված ուժերի առջև խնդիր դրվեց վերացնել Աղդամի ռազմական հենակետը, որտեղ տեղակայված էին հակառակորդի հեռահար հրանոթներն ու գրադկայանքները։ Մարտական օպերացիան նախատեսվում էր իրականացնել հուլիսին։ Հունիսի վերջին Մարտակերտի ազատագրման ռազմագործողությունը հաջողությամբ ավարտելուց հետո Պաշտպանության բանակի հրամանատարությունը հնարավորություն ունեցավ կատարել մի շարք կոնկրետ հետևություններ, որոնք անմիջականորեն առնչվում էին ռազմական արվեստի հետագա կատարելագործման խնդիրների։ Այդ մարտական գործողությունների ընթացքում մեր զորքերը ձեռք բերեցին հակառակորդի նախապատրաստված ու ամրացված շրջանների վրա հարձակում ձեռնարկելու լավագույն փորձ։ Աննախադեպ աճ արձանագրվեց անձնակազմի ու տեխնիկայի համատեղ գործողությունների մշակման եւ իրագործման ուղղությամբ։ Ռազմաճակատում ունեցած անհաջողությունների արդյունքում Ադրբեջանում ներքաղաքական իրավիճակը կտրուկ սրվեց։ Հանրապետության խոշոր քաղաքներում հետզհետե սկսեց տարածվել ցույցերի բռնալիքը։ Դեռևս հունիսի 18-ին նախագահ Էլչեբեյը թողեց Բաքուն։ Երկրի ղեկավարի պաշտոնակատար կարգվեց Հեյդար Ալիևը։ Թվում էր թե այդ պարագայում ռազմաճակատից գործողությունների թատերաբեմը կտեղափոխվեր բանակցությունների սեղանի շուրջ։ Այնիշ տեղ ունեցավ լրիվությամբ հակառակը։ Զանգվածային բնույթ ունեցող հրետակոծություններին եւ դիրքային փոխհրաձգություններին հաջորդեցին ակտիվ մարտական գործողությունները։ Հուլիսի սկզբներին Ադրբեջանի Ֆիզուլի եւ Աղդամ քաղաքները ստացան ռազմական նոր համալրում։ Խոշորացավալ ռազմական գործողություններ իրականացնելու համար այստեղ կենտրոնացվեցին Ադրբեջանի ազգային բանակի ընտրյալ հարվածային ուժերը։ Վերոհիշյալ ռազմական հենակետերից հուլիսի լույս 7-ի գիշերը ուժգին հրետակոծության ներընթարկվեցին Հադրութի եւ Ասկերանի պաշտպանական ուժերի դիրքերը։
Այդ օրը հակառակորդի ռազմաօդային ուժերը մի քանի անգամ խախտելով Արցախի օդային սահմանը ռումբեր նետեցին Ասկերանի շրջանի տարածքում։ Հուլիսի 11-ին հակառակորդը Բաղմանլար եւ Սայբալու ռազմական հենակետերից հարձակողական գործողություններ սկսեց Մարտունու պաշտպանական դիրքերի ուղղությամբ։ Եվ դա այն դեպքում, երբ ադրբեջանական ղեկավարությունը ԵԱՀԿ խմբից պահանջում էր Ստեփանակերտ ժամանել ռազմագոտու հենց այդ հատվածով։ Հուլիսի 13-ին Թբիլիսի Ստեփանակերտ ժամանեց Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության խորհրդի 7 հոգուց բաղկացած պատվիրակությունը, բայց ոչ վերոհիշյալ ճանապարհով։ Բանակցությունների ընթացքում քննարկվեց Քելբաջարից Ղարաբաղյան զորքերի դուրսբերման վերաբերյալ ընդունված ՄԱԿ-ի թիվ 822 բանաձևը։ Ղարաբաղյան կողմը տվյալ փաստաթղթի կետերի իրականացնելու ուղղությամբ ներկայացրեց 3 խմբից բաղկացած հարցերի որոշակի շրջանակ, հնարավորություն էին երկրամասի հետագա անվտանգությունն ապահովելու համար։ Թվում էր, թե դիվանագիտական շփումների արդյունքում, չնայած առկա բարդություններին, նկատելի առաջընթաց կարձանագրվի հակամարտության կարգավորման բանակցային գործընթացում։ Սակայն ապարդյուն, Ադրբեջանը կրկին բռնեց կոշտ դիրքորոշում եւ դեռ ավելին։ Հուլիսի 2-րդ կեսին ռազմաճակատի ողջ երկրությամբ նկատվեց իրավիճակի խիստ լարվածություն։ Հուլիսի 20-ի առավոտյան հրետանային հուժկու նախապատրաստությունից հետո ադրբեջանական բանակի Աղդամի բրիգադի զորամասերը լայնածավալ հարձակման անցան Ասկերան Ավանի եւ շրջանի Նախիջևանիկ, Խանաբադ եւ Փրջամալ գյուղերի ուղղությամբ։ Հանկարծահաս գրոհներ ձեռնարկվեցին նաեւ Մարտունու պաշտպանական դիրքերի վրա։ Իրավիճակի անկայունություն նկատվեց հյուսիսային ռազմաճակատի Լեոնարդ գյուղի շրջակայքում։ Հուլիսի 23-ի առավոտյան թշնամին նոր ճակատ բացեց հարավում, հարձակում գործելով Էդիլլու գյուղի ուղղությամբ։ Հանրապետության սահմանների հուսալիությունն ապահովելու համար Պաշտպանության բանակի հրամանատարությունը ռազմաճակատում կենտրոնացրեց իր ռեզերվային ուժերի գերակշիռ մասը, գլխավոր պաշտպանական ուղղություն ընտրելով արևելյան ռազմագծի Ասկերան-Աղդամ հատվածը։ Չնայած ադրբեջանական բանակի համակողմանի ռազմական պատրաստվածությանը, այնուամենայնիվ մարտագծի բոլոր ուղղություններում մեր մարտիկներին հաջողվեց ադրբեջանական զինուժի հարվածային բռունցքին հակադրել խոր եւ կազմակերպված պաշտպանություն։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի հրամանատարությունը, հավատարիմ մնալով ռազմաճակատի ողջ երկրությամբ իր զորամասերի կողմից իրականացվող մարտական գործողությունների նախապես մշակված ծրագրին, որոշում ընդունեց պաշտպանական մարտերից անցնել հակահարձակման։ 1993 թվականի հուլիսի վերջերին ծավալվեց Ադրբեջանա-Ղարաբաղյան զինված հակամարտության ընթացքում տեղի ունեցած երևի նշանավոր ռազմագործողություններից մեկը՝ Աղդամի ռազմական հենակետի վերացման օպերացիան։ Համաձայն պաշտպանության բանակի շտաբի մշակած օպերատիվ մարտավարական պլանի, ադրբեջանական զինուժի հզոր ռազմակայանի վերացման մարտական գործողությունը պետք է իրականացնեին երկրորդ հրամանատար Մովսես Հակոբյան, երրորդ հրամանատար Վիտալի Բալասանյան եւ կենտրոնական հրամանատար Սամվել Կարապետյան պաշտպանական շրջանների զորամասերը։ Սկսելով հարձակողական գործողությունները հուլիսի 23-ին բոլոր ուղղություններում գործող Ղարաբաղյան ստորաբաժանումները կարողացան հաջողությամբ զարգացնել իրենց առաջխաղացումը եւ առաջապահ դիրքերը հասցնել Աղդամի մատույցներին։ Վերացվեցին Նովրուզլու, Շիղբաբալի, Սայբալլո, Շահբուլլաղ, Ջիլի եւ Հարակից բնակավայրերում տեղակայված կրակակետերը։ Հուլիսի 24-ին մեր զորքերը մտան Աղդամ, լուծվեց Ստեփանակերտ քաղաքի բարբերաբար հրետակոծման եւ Ասկերանի ու մերձակաշրջանների վրա հարձակման վտանգի վերացման խնդիրը։ Բաքուն ստիպված էր հանդես գալ առաջարկությամբ, ըստ որի Ղարաբաղյան կողմի հետ պայմանավորվածություն ձեռք բերվեց հուլիսի 25-ի 00 ժամից սկսած մինչև հուլիսի 28-ը դադարեցնել կրակը։ Գոյության ինչ է հավուր վտանգ, երբ հայը դեռ հոգեգծային ներդաշնակմի չհանգած, դեռ երկու ոգիների պայքարի ներքին տագնապի մեջ դուրս նետվեց իր բնական միջավայրից, իր լինելիատիպ հայրենիքից, ուր անմահության առասպելը կենդանի ապրում էր, ուր բարձրավանդակային երազկոտ բնությունը մարդուն անվերջ խոսեցնել էր տալիս ճակատագրի, երկրի, թովշանքի, երկնքի հավիտենականության զգացումի հետ։ Օտարության մեջ ինչը կարող էր մեզ փրկել ոգու եւ արյան վատասերումից, եթե չգործեր մեր լինելիական իրությունը, ցեղը, եւ ինչը կարող էր մեզ կրկին առաջնորդել դեպի երկիր, եթե չվերահայտնվեին այն ուժերը, որոնք մեր անցյալը դրոշմեցին հերոսական կնիքով, ազգային գաղափարախոսության էջերից։ Աղդամի ռազմական հենակետի անկմամբ Ադրբեջանի ղեկավարությունը հայտնվեց անելանելի վիճակի մեջ։ Վերջինս ստիպված էր հանդես գալ առաջարկությամբ, ըստ որի Ղարաբաղյան կողմի հետ պայմանավորվածություն ձեռք բերվեց Բաքվի եւ Ստեփանակերտի միջև կազմակերպել հանդիպում։ Հուլիսի 28-ին տեղի ունեցած բանակցությունների ընթացքում վավերացվեց հրադադարը 7 օրով երկարաձգելու մասին փաստաթուղթ։
Համաձայնագիրը ստորագրեցին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ինքնապաշտպանության կոմիտեի նախագահ Սերժ Սարգսյանը եւ Ադրբեջանի պաշտպանության նախարարի պաշտոնակատար Սաֆար Աբիևը։ Հաջորդ օրը հուլիսի 29-ին Ադրբեջանի արտգործնախարարության ներկայացուցիչը հեռախոսազրույց ունենալով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտգործնախարար Արկադի Ղուկասյանի հետ հայտնեց, որ նախորդ օրվա բանակցությունները չեղյալ են հայտարարված, քանի որ ադրբեջանական ներկայացուցիչները լիազորված չեն եղել հանրապետության ղեկավարների կողմից։ Բաքու Ստեփանակերտ ուղղակի քաղաքական երկխոսությունների անցկացման տորպեդահարումը հասկանալ տվեց, որ հակառակորդը նպատակ ունի մարտագծում ստեղծված ժամանակավոր հրադադարը ծառայեցնել ոչ միայն վերջին օրերին տեղի ունեցած ռազմական գործողությունների ընթացքում իր բարելավված բանակի մարտունակության վերականգնմանը, այլև առաջիկա օպերացիաների իրականացմանն ուղղված ծրագրերի մշակմանը։ Օգոստոսի սկզբին ռազմաճակատում իրադրությունը վերստին սրվեց։ Լույս 4-ի գիշերը ադրբեջանական Ֆիզուլու շրջանից հրթիռահրետակոծության ենթարկվեցին Հադրութի սահմանային պաշտպանական դիրքերը։ Դրան զուգահեռ նկատվում էին հակառակորդի կենթանի ուժի եւ զինտեխնիկայի խոշոր կուտակումներ։ Մեկ օր հետո, օգոստոսի 5-ին թշնամին հարավային ուղղությամբ անցավ հարձակման։ Առաջխաղացման փորձեր արձանագրվեցին նաեւ Մարտունու եւ Ասկերանի սահմանային հատվածներում։ Հրթիռահրետակոծության էին ենթարկվում Էդիլլու, Հինթաղլար, Խծաբերդ, Կարմիր շուկա բնակավայրերը։ Օգոստոսի 9-ին մարտական գործողությունների թատերաբեմի էր վերածել Մարտունու շրջանի Ուրյան լեռան տարածքը։ Օգոստոսի 11-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գերագույն խորհրդի նախագահի պաշտոնակատար Կարեն Բաբուրյանը ստիպված էր նամակով դիմելու ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Բուտրոս Ղալիին, որում մասնավորապես ասվում էր. Հերթական անգամ ստիպված եմ դիմել ձեզ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության դեմ Ադրբեջանի ագրեսիվ գործողությունների ակտիվացման առնչությամբ։ Վերջին օրերին Ադրբեջանի զինված ուժերը խախտելով երրորդյա հրադադարի երկկողմ համաձայնությունը լայնածավալ հարձակում են ձեռնարկել ռազմաճակատի ողջ երկայնքով։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ղեկավարությունը ձեզ եւ անվտանգության խորհրդին խնդրում է անհապաղ քննության առնիվ ստեղծված իրավիճակը եւ դադարեցնել Ադրբեջանի գործողությունները, որոնք տանում են խաղակարգավորման գործընթացի ձախողման։ Մինչ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ղեկավարությունը փորձում էր միջազգային ատյաններում քննարկման խնդիր դարձնել հակամարտության գոտում ստեղծված ծանր վիճակը, ադրբեջանական կողմը ռազմաճակատի հարավում մարտական գործողություններին նոր թափ հաղորդեց։ Պաշտպանության բանակի հրամանատարությունը ստիպված էր մարտագծի այդ հատված տեղափոխել իր զինուժի հարվածային զորամասերից մի քանիսը եւ ձեռնարկել համապատասխան քայլեր։ Առաջին եւ երկրորդ պաշտպանական շրջանների գործողություններին օժանդակելու նպատակով հարվածային ուղղության Սարինշեն բնակավայրում տեղակայվեց կենտրոնական պաշտպանական շրջանի զինուժը, որտեղից պետք է սկսեր հանրապետության տարածքների ազատագրման ռազմագործողությունը։ Հարկ եմ գծել, որ դեռևս մինչև 1993 թվականի ամռան վերջերը Հադրութի շրջանի տարածքի մի մասը շարունակում էր մնալ հակառակորդի վերահսկողության ներքո։ Ցոր, Արաքյուլ եւ Բանաձոր գյուղերը թշնամու համար վեր են ածվել ռազմական խոշոր հենակետերի։ Օտարելոցի տակ էին նաև հայկական դոլանլարն ու Ծանձորը։ Օգոստոսի 15-ին Ֆիզուլու եւ Ջաբրայիլի շրջաններում տեղակայված ադրբեջանական զորամիավորումները հարձակման անցան Հադրութի եւ Մարտունու շրջանների ողջ երկայնքով։ Ծավալվեցին արյունալի մարտեր, հակառակորդը լայն թափով գործողության մեջ դրեց իր ռազմական օդուժը, սակայն ճեղքել մեր զորքերի պաշտպանությունն այդպես էլ թշնամուն չհաջողվեց։ Մանրակրկիր հետախուզությունից եւ համակողմանի նախապատրաստությունից հետո հարավային ուղղությամբ գործող կենտրոնական պաշտպանական շրջանի ուժերը, որոնց ձախ թևից օժանդակում էր առաջին պաշտպանական շրջանը, օգոստոսի 15-ին հարձակողական մարտերով մտան պատմական դիզակի Ցոր գյուղը, ապա զարգացնելով առաջխաղացումը ազատագրեցին Բանաձոր եւ Արաքյուլ բնակավայրերը։ Ադրբեջանի ազգային բանակի համար ստեղծված նման անբարենպաստ վիճակը հանրապետության ղեկավարությանը ստիպեց կրկին ուղղակի բանակցությունների մեջ մտնել Ղարաբաղի իշխանությունների հետ։ Օգոստոսի 15-ին հեռախոսազրույցներ կայացան Ադրբեջանի պաշտպանության նախարարի պաշտոնակատար Սաֆար Աբիևի եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ինքնապաշտպանության կոմիտեի նախագահ Սերժ Սարգսյանի միջև։ Նույն օրն ավելի ուշ կայացավ եւս մի հեռախոսազրույց։ Այս անգամ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության պետական կոմիտեի նախագահ Ռոբերտ Քոչարյանի եւ Ադրբեջանի փոխվարշապետ Ռասուլ Կուլիևի միջև։ Երկու օր հետո, օգոստոսի 17-ի երեկոյան Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գերագույն խորհրդի նախագահությունը Բաքվից ստացավ հետևյալ բովանդակության պաշտոնական հեռախոսագիրը։ Ադրբեջանի ղեկավարությունը փոխվարչապետ Ռասուլ Կուլիևին լիազորում է 5 օրվա ընթացքում Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի բարձր ղեկավարների միջև հանդիպում կազմակերպելու շուրջ վարել բանակցություններ։ Ադրբեջանի Հանրապետության նախագահի լիազորություններն իրականացնող Ադրբեջանի Հանրապետության Գերագույն խորհրդի նախագահ Հեյդար Ալիև։ Բաքվի կողմից առաջարկված հրադադարի կնքումն ու բանակցությունների սեղանի շուրջ նստելու նախաձեռնությունը, որոնք ընդունվեցին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանությունների կողմից, գործնական քայլեր թելադրեցին պաշտպանության բանակի հրամանատարությանը։ Սակայն թշնամու համար ավանդույթ դարձած մի երևույթ կար։
որը զգուշանալու տեղիք էր տալիս։ Դրանում համոզվելու համար երկար ժամանակ չպահանջվեց։ Օգոստոսի լույս 19-ի գիշերը Ֆիզուլիում տեղակայված ադրբեջանական ստորաբաժանումները նորից հրթիռահրետակոծության ենթարկեցին Հադրութ շրջենտրոնն ու Էդիլու գյուղը։ Նույն ռազմական հենակետից գնդակոծվեց ռազմաճակատի Մարտունու հատվածը։ Արձանագրվեցին նաև պաշտպանական դիրքերը ճեղքելու փորձեր։ Ռազմական գործողություններ ծավալվեցին Ֆիզուլի, Ջաբրայիլ, Ղուբատլու մարտագծի երկարությամբ։ Կարճ ժամանակահատվածում Ղարաբաղյան ուժերը փոխհամաձայնեցված գործողություններով հակառակորդին դուրս շպրտեցին հանրապետության հարավային սահմաններից, ապա զարգացնելով հարձակումը մարտերը տեղափոխեցին Ֆիզուլու եւ Ջաբրայիլի շրջանների տարածքը։ Օգոստոսի 22-ին Պաշտպանության բանակի առաջին եւ երկրորդ պաշտպանական շրջանների ստորաբաժանումների ճնշման տակ ադրբեջանական ուժերը հարկադրված էին թողնել Ֆիզուլի քաղաքը եւ շուրջ 1380 քառակուսի կիլոմետր տարածք ունեցող Համանու շրջանը։ Մեկ օր հետո օգոստոսի 23-ին կենտրոնական պաշտպանական շրջանի զինուժը առաջին պաշտպանական շրջանի զորքերի աջակցությամբ համառ մարտերից հետո իր վերահսկողության տակ առավ Ջաբրայիլ շրջենտրոնը։ Օգոստոսի 25-ին հակառակորդը թողեց ողջ շրջանի տարածքը։ Ղարաբաղյան ուժերի ունեցած հաջողությունները ռազմաճակատի հարավում հայ զինվորին դարձրին ավելի ինքնավստահ։ Նրա յուրաքանչյուր հարված շեշտակի էր եւ վերջնական։ 1993 թվականի օգոստոսի 31-ին ազատագրվեցին թշնամու վերահսկողության տակ մնացած հայկական բնակավայրերը Հադրութի շրջանում։ Նույն օրը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի զորամասերը խաչաձևող գրոհներով մտան Ղուբատլու շրջենտրոն, որից հետո վերահսկողության տակ առան Համանուն շրջանի հյուսիսային տարածքները։ Ստեղծվեց ռազմաքաղաքական յուրատիպ իրավիճակ։ 1993 թվականի սեպտեմբերի սկզբի դրությամբ Ղարաբաղյան ուժերը ճակատի որոշ հատվածներում Իրանի պետական սահմանից գտնվում էին 4-ից 5 կիլոմետր հեռավորության վրա։